Երեգոն արդեն աղոտկի գհրավիրե մեզ, մանավանդ երեգո, որ կսահմանբի մեր մայրերը վերնակրով, և դարագույս չունինք, որ երեգոյի խունգը և աղոտկը մեր շատ սիրելի և ազնիվ դիգին նունե Ավիդիսյանի հոգի են պխած մարերով պիտի ծոնվի հայ մայրերուն, որոնք իրենց կյանքը կնվիրակորձեն հայ ընտանիքին, հայ օջախին առջև խոնարհումով, հայ մանուկը դասյարակելու համար աղոտքով, հավատքի կյանքով, ազգային ոգով, հետևաբար հրավիրեն ձեզ, որ ինձ միանաք դերունական աղոտք արդասանելու, որից հետո նաև ես իմ սրդի խոսքը պիտի հղեմ օրվա և մեզ բոլորիս համար շատ սիրելի Նունե Ավետիսյանին, հանուն հոր և որդվո և ոգուին սրբ ամեն, հայր մեր, որ երկինս ես Սուրբ Եղիցի անունքո, եկեսցե արքայությունքո, եղիցին կամքո, որբենց երկինս է վերգրի, սաց մեր հանապազորդ, դուր մեզ այսօր, և թող մեզ զբարդիս մեր, որբես և մեկ թողունք մերոց զբարդաբանած, և մի դանիրս մեզի փորձություն, այլ պրգյազ մեզի չարե, զիկոյ արքայություն և զորություն և պար, հավիդյանս, հավիդենից ամեն, սկորձս ծերած մերոց ուղի գարայ մեզ դեր, և սկորձս ծերած մերոց հաճողյայ մեզ դեր, ամեն, խնդրեմ։ Սիրելի և հավատավոր մայրեր և ընդգնդիրներ, մենք այսօր անստաբես ուզեցինք ներգա ալլալ այս հրաշալի երեկոյին, մեր մայրերը վերնակրված երեկոյին, որուն ջարդարաբեդը, գազմագերբողը, գլխավորանցը, մեզի բոլորից շատ սիրելի, հարկելի և խոնարհումի արժանի ազնիվ դիգին Նունե Ավետիսյանն է։ Եվ երեկոն մենք իրենք, որ ինքը իր սիրեցյալ մոր, Սիրվարդ Պետրոպյանի հիշատակին, որում մենք անձնապես ջանցած ենք Մայրաթոր Սուրբ Եսմիածնի հովանու ներքո, երբ մասնահատուկ ծերնարներ գլային, հոգելույս դեր Վազգեն Սրբազնակույն Կաթողիկոսի նախաձեռնությամբ, և այդ օրերեն լագավին դարձեք մեր հոգու մեջ արձականքը գա իր սիրեցյալ մոր, ասմունքի երեկոներու, և ներշնչած էր մեզ նաև իր ձայնով, իր շեշտաթումով, և ինչքան ուրախ ենք, որ այդ բոլորի հոգևոր ժառանգը իր հոգու մեջ գզգա, նույնինքն իր սիրեցյալ դուստրը Նունե Ավետիսյանը։ Ես պիտի ուզեի ասել, որ ամեն անգամ, երբ սիրելի և ազնիվ Նունե Ավետիսյան բեմ կբարձրանա, դարագույս չունենք, որ կվերաբերեցնե հայոց բանաստեղծությունը, յուրականչուր հայ քրողի խոսքը և գործը, մեզ մեր յուրականչուրի հոգու մեջ կրելով նաև անոնց հոգի են տրիչք արած բատկամները, բայց ավելի մի դյուզեի սել, որ երբ Նունեն գարդաստանե, բանաստեղծի բարերը գտարնան աղոտք մեզ համար, եթե համացայն եք մեզ հետ, բանաստեղծի աղոտները նաև գյանք կներարգեն բոլորիս հոգիներում մեջ, և քիչ հետո մենք բոլորս անգամի և վկայությունը պիտի տանք այն ինչ, որ արդեն ըմբոշկնած ենք տարիներով շարունակ, այս երեկո եկած ենք մեր հարգանքը, մեր սերը, մեր խոնարհումը բերելու մեզի բոլորի շատ սիրելի Նունե Ավետիսյանի անձին նկատմամբ, որ այս համայնքի կյանքից ներս, ամեն անգամ, երբ գեղարվեստական երեկո է կազմակերպված, երբ ինք ներկա է, նոր փայլքը, նոր լուսավորությունը, նորովի խոնդավարությունը մենք բոլորս սկսկանք, որովհետև իր խոսքի մեջ ոչ միայն կհրապուրեմ ես, բայց նաև կդառնա իրապես հոգևոր մագնիսը
նույն երեգոյին։ Երևաբար գմնամիայն աղոտ բարձրացնել մեզ Արաստված։ Երախտագիտական մեր զգացումները Արաստված ուղղելու, որ այսպիսի ընձա, այսպիսի հրաշալի նվեր է պարգևած մեր ազգի զավակած, որ այսօր Լոս Անջելոսայության համայնքային կյանքի մեջ իր անձով նաև գտարնայինք ոսկի կամուրջը հայրենիք և Սպիրտ Կապո մեր ժողովրդի զավակներու կյանքի մեջ բերելու համար Հայաստանի ներկայությունը, մեր Սուրբ Եկեղեցու ներկայությունը, մեր բարի և գեղեցիկ նվիրական ավանդույթները նաև կյանքի գոչո հոգևոր ներկայությունը։ Այս խոսքերով մենք կուզենք հրավիրել ձինք Փեմ, մեր շատ սիրելի Նունե Ավետիսյանը, ձապարություններով և անգամ ևս մեր երախտագիտությունը ընձայելու համար շատ սիրելի Նունե Ավետիսյանը, սիրելի Նունե, ձեր կյանքը Աստծո ոմե ընձամնում ես բոլորիս համար։ Ախելի քիչ է, ախ քիչ է էլի, ծածվել եմ բոլոր գույներին աստղերի, զույգ աչքերիս է ձգեմ ոտքի տակ, մորս ոտքի տակ, ախ քիչ է էլի, և թե կուսանեմ իմ սիրտը բարի, գարի պես զողեմ մորս ոտքի տակ, ախելի քիչ է, ախ քիչ է էլի, լոգմայն է դերին, խիղջ աշխարի, դարերի կյանքն էլ թե տաս մայրիկիս, աստված իմ քիչ է, չէ, քիչ է։ Հազար ճամփով տուն եմ եկել, մեր տանդուրը փակ է մայրիկ, սիրտս ցավից կուչ է եկել, ուշացել եմ կրկին, իմ աչքերի մութ է փարվել, մեր տան լույսն է հանգած մայրիկ, եկել եմ քեզ գրկիս սեղմել, ուշացել եմ նորից, մայրիկ, և կարոտած տուն եմ մտել, ու քեզ փնտրել անգին մայրիկ, ցավից հոգիս լաց է եղել, ուշացել եմ ներիր,
մայրիկ, ներիր մայրիկ, ներիր, այն ջերմակի համար, որ տվեցի ես քեզ, աչքերդ փակ, ներիր, այն խոսքերի համար, որ չասացի ես քեզ, ներիր անմեղ, ներիր, այն մեղքերիս համար, որ քեզ ցավ են բերել, ներիր ամին, ներիր, ին ձերքերի համար, որ քեզ քիչ են գրկել, և ոտքերի համար, որ աշխարհ են շրջել, քեզ մոտ ուշ են եկել, աշխարհներից օգնած, քո աշխարհ կգամ, որ ինձ անվերջ ներես, ներողամիտ եղիր, որ քեզ վերջին նվեր, իմ արցունքը բերեմ, ներիր մայրիկ, ներիր. Մոխիրը նրա խարույկից հանել ու մորն են դարել։ Մայրը լացել է այն մոխրի վրա, ու երբ արձուկն են կել այն մոխրին, կենդանացել է զավակը նրա։ Ձյունը իջնում, կուտակվում, մորս վրա վերևից, ասես պետուր է թափվում հրեշտակի թևերից, գերեզմանի այս հերվում մեղմ դիզվում է թղծալից, մորս վրա մարմարվում շիրմակար է թվումից, այնպես մեղմնիվ է դնում աստված պատիլ պատիլին, որ չծավի ողջ կյանքում մորս ծաված սիրտեին, պատիլվում է մեղմաբար, մարմարվում է մեղմացյուն, աստված ինքն է ստեղծում մորս վրա շիրմակար։ Հին աշխարը չեմ տեսել, ոչ մի բան չեմ հիշում, ու չեմ նրան երազել իմ ուշերի մշուշում, բայց երբ նայում եմ խաղաղ մորս դեմքի դալուկին, ինձ թվում է, թե մի պաղ վիշտ է եղել կյանքը հին, հին աշխարը չեմ տեսել, ու ոչ մի բան չեմ հիշում, բայց թողել են ամիթել մորս աչքի մշուշում։ Երազիս մեջ դուրս սարգին, ով է ասի ներսից ես, դրսից ինչ-որ պարավ միկին ասաց մատաղ լինեմ քեզ, մի կտորհած ողորմացիր, աղկատկին եմ որ պանդեր, ու ես իսկույն դուրս բացի, հրաշկ, մերած մայրիքս էր, սարսապեցի, բայց գիրկն ընկա, մայրս ասաց ես եմ ես, քեզ փորձելու համար եկա, ոչի փոխել կյանքը քեզ, մորացկանի տեսքով եկա, որ աշխարն էլ իմանա, տեղն է խիղճդ, խիղճդ որդիս, թե մերել է ինձ հետ նա, դարդը ստվի հովերին, հովերը չարան, դարդը ստվի ծովերին, ծովերը չարան, դարդը ստվի ընկերիս, ընկերս չարավ, դարդը ստվի սիրացիս, սիրացս չարավ, դարդը ստվի քարերին, քարերը չարան, դարդը ստվի սարերին, սարերը չարան, դարդը ստվի քույրիկիս, քույրիկս չարավ, մայրս առավ,
Balvez, umi, purtarav. Nici bez, masist nirgăluha ai să ai gomci darțni. Dar este mel ce-am honarvel, ies pahovel ziațani. Lernerov li im găluha loc, morăs de mem honaru. Mi harțni, inșu hamar, mai rapaște ci harțni. Bolore chapumen, bolorit chapvat. Bolorit chapvecies, norit chapvat. Bolor barnirave, stelin ce mairin, ce cam megnaș harum. Ir morit chapvat. Iec mairigas, iec acicherat, iec zercher del hampurem. Ai loț amar der lur la țogar țunc nere tampurem. Instavume miain. Du ies, miagan megnașhari, arun chega, kozerkerin, yek, votkeratel, hamburem.
Սահունքա էլ էրովա նշմար, ուպես կնքուշ մութի թե միստ վերանցա, ծաղիկ ու կանաչ մեղմիվ շոյելով, իրիկնաժամին թպեր նորորողովի պես թեթև մի ուրու անցա, մի գունատ աղջիկ ջերմակ շորելով, արցակ դաշտերի ամայության մեջ, նա մեղմ շշնջած, կարծես թե սիրո քնքուշ խոսք ասաց նիրհով դաշտերին, ծաղիկների մեջ այդ քնքուշ գույսի շշուկը մնաց, և ծաղիկները այդ սուպ շշուկով իմ սիրտը լցրի, երբ կհոգնես, կգազազես աշխարից, դարձիր ինձ մոտ, վերադարձիր տուն հորից, ցավաց սիրտս միայն քեզնով է շնչել, չի կամենալ նա վերստին քեզ տանջել, եթե բախտն ու վայրկները քեզ ժպտան, օտար մարդիկ քեզ տիրաբար ողջույն տան, գուցե ես լավ բախտիդ համար իմ անգին, սակայն դարձիր, վերադարձիր դու գրկին, եթե հեռվում ճակատագիրն անհոգի, սիրտդ մատնե անկարեկից տանջանքի, օ գիտեցի իմ հոգին էլ կցավի, անմխիթար մորմոքումից կցավի, երբ կօգնես, կգազազես աշխարից, դարձիր ինձ մոտ, վերադարձիր դու հորից. Մենք բաժանված ենք, որերի փոշին դեռ չի աղոտել քո դեմքը գունատ, բայց ես օտար եմ արդեն այն ուշին, ուր վեհեր երազն ու բախտը ժլատ, սառն աչքերով եմ նայում ես հեռվում մեռած օրերիս ցնորքին հիմա, ուրիշից լսված մի երգ է թվում, ու թեև քաղցր է, բայց իմը չէ նա, մենք մնաս բարով չասինք իրարու, ինչ կարիքի զուր տանջվել ու տանջել, մեզ կյանքը նետեց մի միանցից հեռու, և մենք չուզեցինք մեկ-մեկ ու կանչել, տարիներն անցան, և հին օրերին նայում եմ արդեն անտարբեր սրտով, և որպես գերին հլու իր բեռին, տանում եմ բախտի օրերն խռով, էլ ոչ մի կանչի ես ձայն չեմ տալիս, ու եթե հանկարծ խոսքերս հնչեն, եթե տեսնեմ քեզ վերադառնալիս, քեզ ինչպես կանչեմ, ես այն չեմ, այն չեմ, ինչ մնացի ինձ, ոսկյա մի ցանց ուրիշ ոչինչ, մարգարտաշար հուշերի գանձ ուրիշ ոչինչ, դրդում գիշեր և մենություն անօգնական, սիրտ գեղեքող կարոտ անանց ուրիշ ոչինչ, երազներից իմ հրավար մնաց փոշի, սինանուններ կորած կանանց ուրիշ ոչինչ, ջինջ իմ հոգում մնաց մշուշ ծանր ու մթին, և իմ այգում քամուկ աղկանց ուրիշ ոչինչ, պարիր քամի այգում այս մերկ որնաուլաց, տաշ մի թողնիր քամի անսանց ոչինչ, ոչինչ. Հունորից եկել ես ինչ անել, դունորից կերել ես իմ օքի, դունորից եկել ես ինչ անել, դունորից կերել ես իմ օքի, դու խնդես հենտ աղջիկ մի լուսել, ես էլ կեզ խնդի պես եմ սիրել, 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 դու խնդես հենտ աղջիկ մի լուսել, ես էլ կեզ խնդի պես եմ սիրել, կեզ երկար, շատ երկար եմ սպասել, ուտակուն արդաս մեր կեզ ամար, կեզ երկար, շատ երկար եմ սպասել, ուտակուն արդաս մեր կեզ ամար, դու խնդ
Ծաղկի ջինուսը Ես էլ քեզ Խնդրի պես եմ սիրել Սիրել Դու խնդես Ես ծաղկի ջինուսը Ես էլ քեզ Խնդրի պես եմ Կյանքս, որ հուշ է դարձել հեռանալիս չանից ես, կյանքս կանցնի կմարի, բայց երկս կա կապրի դեր։ Կյանքս կանցնի կմարի, որպես կրակ ճահիճում, աննպատակ ու տարտամ, անմխիթար ու անհույս։ Երկերիս մեջ դու գիտես, ինձ ոչ ոք չի ճանաչում, կարծես ուրիշն է երգում կապույտ կարոտը օգուս։ Հավիտյան գոց ու անխոս թափառել եմ ու լռել, ոչ ոք չգիտե արդյոք ինչ է կյանքս ես, միայն գիտեն, որ կյանքում ինչ-որ երգեր եմ գրել, ինչպես գիտեմ, որ դու գաս, որ սիրում է մեկ կես, ես կելիքել եմ քո օգին, քո ժպիտը լուսավոր, քո աչքերի, քո դեմքի տխրությունը սրբազան, կյանքս թողած անհունում ես երգել եմ սերը խոր, ու կարոտը թևերիս, որ երբեք քեզ չհասան։ Մոտենում է քո իրի մահ, իրի գունս մի կամած։
Ես ինչ անեմ, որ հոգիս չես կլտա կարոտից, ինչպես, ինչպես ընդունեմ կյանքիս բաժակը քամած, որ ձերքերս չդողան, որ օրերս ներեն ինձ, գուցե հանկարծ կասկացեմ, չհավատամ ինքս ես, ու սուտ թվա իմ հոգուն քո կարոտը սրբազան, ինչ է լինի, քույր իմ քույր, հերանալիս չանից ես, խեղճ կարոտը թևերիս, որ երբեք ես չհասան։ Թողած կարսում գետի ափին տունս շինված անտաշ քարբով, կարսը թողած կարսի այգին ու հայրենի երկինքը մով, ու կարինե Քոթանջյանին անգամ չասած մնաս բարով, անց եմ գնում հիմա օտար քաղաքների ճանապարով, անց եմ գնում շուրջս մարդիկ, շուրջս դեմքեր հազար հազար, շուրջս աշխարհն է պտտվում, մարդկային կյանքն անհավասար, եւ ով կասի թե ով ես դու, եւ ով կասի թե ուր հասար, դեմքերը աղբութ են այնքան, կարծես շինված են տապարով, գորշ տախտկալի ու խելագար երկ է կարծես այս կյանքը մի, ինչ որ մեկի սրտում բացված վերք է կարծես այս կյանքը մի, եւ ում համար, էլ ում համար կարոտակես երգեհի մի սիրտս, լցված տարիների սեղմ արճիճով ու կապարով, բայց շուրջս թող որքան կուզե աշխարհը այս խնդա ցնդի, ես հաշմանդամ ու խելագար ու հավիտյան վտարանդի, դեպի երկինք պիտի գնամ, դեպի եզերքը ամենտի, իմ բարձր հին ու աստխային երազների ճանապարով, ու էլ ամեն մեղքի համար սիրտս ունի հիմաներում, պիտի անդարձ ես հեռանամ, պիտի գնամ աչք սեռուն, թե Կարինե Քոթանջյանին տեսնեք կարսի փողոցներում, ասեք նրան չարենց դասավ, մնաս բարով, մնաս բարով։
Kishernanushe Kishernestakin Hashishovo tsunu palasanov Luseren jampen yes kantsnim kinov Kishernanushe Kishernestakin Hampur nergukan hoven utsoven Hampur luisen vor 4 tis gtsakhki Es kisher tone hokvu iskiragi Hampur nergukan hoven utsoven Luis nimok vuis, kich kich kamarshi. Shertung sen zarav mia kam puirin. Sen zagin kisher ne Luis Luisin. Paits, Luis nimok vuis, kich kich kamarshi. Inchu abshazen lajak. Uchen khaydar ko aliak. Mite hailvut mechan skaf. Ke ruhi menayetsa. Եվ կամ մի թեք զմայլին ալյակ դիեկնի կաբույդին, Եվ այն ամպոցուս ապտիտ, որ գնմանի պրպուրիտ, Մել ամաղցոտ լջագիմ, կես էդ լանք մտերին, Սիրեմ կեզի պես ես ալքրավիլ, լրել ու խոգալ, Որքան ումիս դու ալի, ճագատս այնքան խոգ ունի, Որքան ումիս դու պրպուր, սիրդս այնքան խոց ունի պյուր, Այլ եթե կոգ տալ թապին պույլքն աստղած երկնքին, նմանիլ չես կրնարդուն հոգվույս, որ է պոց անհում, հոտ աստղերը չեն մերնիր, ծաղիքներն հոտ չեն թորմիր, ամբերը չեն թրչերոտ, երբ խաղաղ եք թու, և ոտ, լջակ, թու ես թակուհիս, Շադերը զիսմերժեցին, կնար մունի սոսկսին, Մին թողթոջ է կույնչ ունի, Մյուսնա լսավ, կմերնի, ոչ ոգսավ, հեկ տղա, Արդյոք ինչու կմխա, թերևս լակեղանի, թե որ սիրեն չմերնի, ոչ ոգսավ, Սա դղին պատրենք սիրդը դրդմակին, նա ինքին չեր կրված կան, հոն Հրտեկա, ոչ մատյան, հոնգամոխիր, հիշադակ, ալյագը թուզին թող լջակ, զիկու խորքիտ մեջ անցկա, հուսահատմը նայեցա։ Ու հիշատակը դանց կիշեր, զիս լալու չապ կհուսե, կարձես մեկնած էր սրտես, և կաղթնապար այս կիշեր ետ կթարնա, ու հին տեղն ու հինքը կվանք կուզե, կսեղ մվի կրգիս մեջ, կպարցրանա գուրծ կսիվեր, պատկերը տաչքիս մեջ և կուց հայնը դական ջիսկը թրթրան այս կիշեր։ Երակներուս մեջ կարձես կաղցրոտ շունչ տելեցված, որ գսկլխե գորեզիս, մինչ երես ես ալկանցնին կարձես մատները տանդես։ Ետ կթարնան մի ար մի մեր հին ժամերն անգորուստ, կարավանին է տաստեղծանով գուքան վերստին, հոգիս պարախն է պացվող ընդեմ իր կաղցր հոդին։ Հիշատակովդ այս կիշեր, կսկամ անչապ զիս հարուստ, անչապ պարի երջանիկ, որ կթությամբ մանհուն կմտածեմ զայն պարշնել երգրի պոլոր խեղջերում։ Կել է ճաճանչ մկարծես այս անհամար ծերքերեն, ծերքեր մի ծած մինակնին, ոչ շատ, թեր թույր թերան մեղ, թեր ոչ ոքի չի խարնած կամ չի խզած վատորեն, պախտին թելերը, ծերքեր սիրակարոտ, սիրազեղ, ծերքեր հազիվ թե հիշող չերմություն հոր մապին, որ զգույքն իրենց կկազմեր, երբ որ թաթիկ էին դեր, տաղտակներու վրա չոր, ծեղոններու տակ ծրդին,
Հիմա սարող քովեքով հայ որ Պերու վարպ ձերքեր Անոնք երբեմն կարծես կխլրդին կաղտնապես Անոնք բռունց կլան մերդ կսեղմվին իրարու կլան տրոշակ կփածվին հաղթանակին վազելու կխլեն քիրքը Անոնք կատահորեն հացի պես Մարդոց ոճիրը զանոնք զերտ մեյ մեկ սուր է թարփնած Ահ զորացուր կարծրացուր մեծ ցուր զանոնք կարծր աստված Կանցրև է տղաս, կաշունը թաց է, թաց աչքերում պես խեղ չխապված սիրույն, պատուհանութուրը կնակոց է, և թեմս եգուրնը ստիրվ է հակույն լրության մմեջ, կանցրև է տղաս, կանցրև է երբեմն հոգիիտ մեջ ալ, կմսի սիրտըտ ու կթողթողաս, խորելով պայցար արևին անցյալ, թրան մներքև կոց ճակատագրին, բայց գուլաս տղաս, մութին մեջ անգարծ ծանր արդսունքներ աչքետ կկնորին, լաց անմեղության արդսունքը անդարծ, լաց չգիտնալով խեղջ անքետ տղաս, խեղջ որսը կյանքին, Ախլաց, որ մեծ նաս։ Thank you.
Այսօր շատ երջանիկ եմ։ Այստեղ մենք մայրեր ունենք, որոնք բոլորել են 90-ը, նույնիսկ 95-ն անց։ Մայրեր ունենք և առիթ ունենք դրանց մեծարելու և խոնարհվելու նրանց առաջ։ Եթե մայրիկս լիներ, հիմա ձեր շարքերում պիտի լիներ 90-ն անց մայրեր։ Նրա 90-ամյակը լրացավ այս տարի։ Եվ այս խոնարհման մի բաժինն էլ իրենն է, մեծատաղանդ ասմունքով Սիրբարթ Մեսրոբյանինը։ Երկու բան եմ մտածում անվերջ, մեկը մտածում եմ, որ երբ մենք շատ նեղն ենք ու շատ ցավի մեջ, երկու անուն է մեր ունկերում, մեր մտքում ու մեր շուրթերին, Աստծո և Մոր։ Տեսեք, որտեղ է մայրը, ուրիշ ինչ կարող եմ ասել, տեսեք, որտեղ են մեր մայրերը, որոնք այսօր զարդարում են այս դահլիճը, խոնարհվում եմ ձեր բոլորի առաջ։ Եվ անվերջ այս մտորումներիս մեջ, այս ծրագիրը պատրաստելիս, Հովհաննես Շիրազը հառնում է որպես մայրապաշտ բանաստեղծ, ինչ ուզում են ասեն, ինչքան ուզում են բոլորին բերեն օրինակ, հազար երգ ու վերք գրեն, Շիրազը մի քայլ կամ 10 քայլ առաջ անցավ իր մայրական շարքից, որով ես սկսեցի իմ ծրագիրը, բայց նա ունի գլուխ գործոցներ, որոնցից մեկը այսօր պիտի նվիրեմ մայրերին, նաև երկու հուշ եմ ուզում ձեզ պատմել, նախ ասում են, որ Շիրազը չէր թողնում պատերը ներկեն, հաշատեր ասմեն իշտ էր պատճառը, տանը պատերը ներկված չէին, պարզվում է Շիրազը վարպետները գալիս էին վրցին ու ներկը ձերքներին, ասում են, վարպետ ջան, ներկենք էլի պատերը, ասում էր, չեմ կրնա թողնե, մորս սուրբ ձերքերը վրան կպածեն, հետքերը կան մորս սուրբ ձերքերը, և չէր թողնում, որ պատերը ներկեն։ Երկրորդը միշտ, երբ գնում էր համերգների, շատ երկար էր տևում, նրա համերգներն էլ էին երկար տևում, և ավարտին չէր մնում հաճախ, երբ հերու գյուղերում էին, այդ երեկոներին, որտեղ հաց էր տրվում, ու այդ գյուղացի ժողովուրդը, չգիտեմ, գյուղապետը և այլն, ուտելիքը դնում էին և վարպետի հետ տուն էին ուղարկում, ութ երեխա ուներ, և շատ դժվարությամբ էր պահում այդ երեխաներին իմիջանոց, որտեղ չէր սիրում, որ իրենք աշառեն։ Եվ հանկարծ Սիփան Շիրազն է պատմում իր որդին, ասում է, կես գիշերին դուրը բացվում էր, և Շիրազը ասում է, շուտ վեր կացեք, Աստված հաց է ուղարկել։ Հետո Անուշ ժպտում էր ու ասում, որ կսեի Աստված մեզի չի մոռանա, այդպես հաց էր բերում երեխաներին Հովհաննես Շիրազը։ Եվ մի ուրիշ շատ հետաքրքիր հուշ, հարցնում են իրեն վարպետ, երբ իմացար, որ մեծ ես, երբ որ առաջին բանաստեղծությունը տպագրվեց, ասում է, չէ, ես իմացա, որ մեծ եմ, երբ հաց կգողնայի, ահա թե ինչ կյանքով է ապրել մեր հանճարեղ բանաստեղծը, և այդ հաց գողնալու պատմության մասին նա մի հանճարեղ ստեղծագործություն ունի, որ այս երեկո ուզում եմ նորից ու նորից խոնարհվելով նվիրել մեր մայրերին։ Իմ մանկության դառն հուշեր, ու ես ձեր մեջ որբ տղա, բայց ահախոր մի գիշեր, որ բանոցից ես փախա, մորս կարոտն իմ սրտում քաղաքնարի ոտնատակ, գտա միայն մեր բարդին ու մեր խրճիտ նավերակ, աղկոծում էր բարդիս դեր, թե ինչպես ձերկ նասկյարի, հորս թաղել կիսամեր, չեր թողել քարը քարի, բայց ուր էր մայրս դալուկ, ախնայել էր որ փացել, արցունք դարձել ու մանուկ, աչքիս մեկ չէր մնացել։ Եվ ուշերի սրտ մաշուկ շշուկներն են վկայում, որբ մնացի և արցունք, ու Շիրակի շուկայում խուժանացա։ Ու մի օր տեսա սև հացը ձեռքին, տուն էր գնում գլխիկոր հին շուկայից մի խեղճ կին,
Վրա բրծա ու ձերքից հաց ուզեցի փախցնել, նա ետ դարձա, բայց մեկից, աղ չիմացավ ինչ անել, սիրտը ճիչով դուրս դրավ, եւ անունը շրթունքին ինձ գարի պես գիրքն առավ, ամուր սեղմեց իր կրծքին, եւ գլուխ էր գուրգուրում, սեղմում կրծքին իր մաշված, եւ աչքերս էր համբուրում, եւ ձերքերս մրոտված, եւ կրկնում էր գիշ ջան, գիշ, եւ լալիս էր, եւ խնդում, եւ դեռ մեր շուրջն ակնապիշ մարդիկ էին հավաքվում. Բայց սիրտս, որ տարիներ կարոտել էր մոր գրկի, չէր հարցնում, թե ով էր, չէր մտածում ու գրկին, թե պետ որպես մի թրջնակ թպրտում էր կույր ու խեղճ, բայց զգում էր, որ մի տակ բույն է գտել գրկի մեջ, նախենդ փայում, փայփայում, և խայտում էր իմ հոգին, ու կարծես, թե շուկայում ինչքան հաց կար ինձ տվին, բայց նա հացն էլ մոռացած, նորից կրծքին էր սեղմում, ախ նա մայրիկս էր գորած, գորած որդուն տարավ տուն։ You got this love, see.
që desën e ti ma i di Qa të shfare për vumate Ke që desën e ti ma i di Ke që desën e ti ma i di Ke që desën e ti Առաջում եմ մի վրդովեք, եթե ասեն փառասերին հենց փառասեր, ոչ թե համեստ։ Սրիկային հենց սրիկա, ոչ թե ասնիվ։ Հերակային հենց հերակա, ոչ թե ներկա։ Առաջում եմ մի վախեցեք անկեղծ խոսքից, անկեղծ խոսքը չի սպանում, փակ խոցերը միայն բանում։ Թե սոված եք եւ երեխա, մի վախեցեք լաց լինելուց, դե քանի դեռ նա չի լալիս, ծից չեն տալիս։ Մի վախեցեք ժանգոտացից ժանգերելուց, նա դրանից չի փչանա։ Մի վախեցեք կեղծի մասին ճիշտ գրելուց, նա դրանից կքչանա։ Աղաչում եմ եւ թվաբան եղեք մի քիչ, ոչ բայց պայմանով այս ամոքիչ, ոչ թե ճշտին սուտ գումարեք, այլ բաժանեք սուտը ճշտին, ոչ թե վշտին գուտ գումարեք, այլ բաժանեք գուտը վշտին։ Եվ պարծեցեք ոչ թե հարցով, հպարտացեք լոկլուծումով, փակագծի ճիշտ բացումով, մնացորդով եւ քանորդով։ Աղաչում եմ եղեք նաեւ քիչ հոգեբան։ Եթե որդին տրտում երկով, իր ծնողի մահն է սգում, աղաչում եմ մի ընդհատեք, ինչ է թե նա լավ չի երկում, աղաչում եմ այս և նման այլ հարցերում երբևիցե ինձ չաղաչել։ Երազել է տալիս մութը, Իսկ երազել մենք չենք ուզում, մենք ուզում ենք սին երազի երկար կապը քաշել, քաշել, ինչպես երկար թել ունեցող փուչիկների թելն են քաշում մանուկները, սին երազի երկար կապը քաշել, քաշել ու ձգելով բերել նրան նստեցնել մեր ծնկներին, սեր խաղացող աչկա պես, և նայելով նա լպիրջ ու խլխլրտուն աչքերի մեջ, համբերած ու բարկացած արուի պես նրան բիբել, խոսքը տաս այո կամ ոչ։ Որովհետև չունենք այդքան հանդգնություն, որովհետև համբերահատ ու բարկացած արուներ չենք, որովհետև սեր խաղացող աղջկան մենք չենք զորել ու նստեցնել մեր ծնկներին, որովհետև երկար թելով փուչիկ ունեն մանուկները եւ ոչ թե մենք, որովհետև երազել է տալիս մութը, իսկ երազել մենք չենք ուզում, շուտ վառեցեք լույսերն ամեն։ Լրություն է, խորունգ խորհրդավոր, ամեն ինչ է լրել, և լրել է այնպես, ինչպես բարարանում բարն է լրում, և գիշերը չունի 12 ժամ այլ կրկնակի, խոտիտ հարմ բուրմունք է գալիս այս ասֆալտից արդյոք, թե այս տրամբայից, որ ձգվել է իմ ալուր փողոցում ինչ-որ հեքիաթական թրթուրի պես, ուրեմն անջատված է հոսանք էլեկտրական, անջատված է։ Այս բառն ինձ դարձրել կշերք և ուզում էր ճիշտ քաշն իմանալ, սակայն իմ խեղճ թվացույցին չկան այդքան թվեր, ուր ես, ինչ ես անում, անջատված ենք, մագնիսական դաշտ կա, անջատված ենք, խնձորնել ենք համում, հյութը հանում միջից, այդպես էլ մեկա, անջատված ենք, ֆուտբոլասեր չեմ ես, բայց աչկերիս դիմաց, ինչ-որ մի գնդակ է անվերջ կաղում, խաղում, խենթանում են այսպես, գնդակն ինչ գործում ինձ հետ, լրության հետ, և մեր անջատման հետ, և այս սեր կոչվածը գուցե սեր չէ բնավ, այլ շչակի ձայն է, կայրանի աղմուկ, և կանացի ձերք է ճուղի նման ջարդված, տեսնես թե աշխարում կա գետ մի կենտ լեզու, որ չունենա իր մեջ այս անջատվել բայրը, թե կա, ես փոխում եմ ազգությունս, կա, պատասխան չկա, լրություն է,
Ճիշտ է, որ պատասխան իրոք չկա, բայց եւ լրություն չէ, համատարած կանչ է, համատարած ճիչ է, համատարած գոռոց, քարահատորս կա բարարան հիմա լցված է մեկ բառով, անջատվելով, եւ մեկ միտք է հիմա մեջս գոռում գոչում, աշխարհում կարծոք, գոնե մի կենդ լեզու, որ չունենա իր մեջ այս անջատվել բայը, թե կա, ես փոխում եմ ազգությունս. Չէ
parte ca gătănele ghele ca lumele. Imanula ghetu ne cap cap, ah, ce-i sirul. Pe ce-i ce, parte la etcă. Ծերանում ենք բարոշ սևակ, ծերանում ենք սիրելիս, հասակակից կանանց արդեն մեկ նայում ենք եղբոր պես, նկատում ենք մատխաշներին, որոնք մեզ չեն նկատում, ամեն մի նոր ծանոթություն չի վերջանում էլ սիրով, ոչ էլ երկով միանարվես, բայց ֆորտկուն ու կրակված, ծերանում ենք բարոշ սևակ, ծերանում ենք սիրելիս. Մեր ապստամբ մազերն արդեն կամ պատժվել են մահով, կամ իշխանած իշխան սանրի խեղճը պատակն են դարձել։ Մեր խրովկան մատներն արդեն դարձել են հեզ ու լսկան, իսկ դավադիր մեր ոտքերը ընտանեսեր, տնասեր։ Ծերանում ենք բարոշ սևակ, ծերանում ենք սիրելիս, մեկ օր խմում և երկու օր արդեն խումար ենք ընկնում, մեկ ժամ քայլում և երկու ժամ խոսում դրա օգուտից կամ վնասից, և ըստ որում խոսում այնպես լրջորեն, ասես մի մեծ գյուտ ենք հարել կամ հերքում ենք մի հին գյուտ, և բուժվել կամ հիվանդություն բարերն արդեն օրեցոր հոլովում են ու խոնարհվում ավելի շատ, և նույնիսկ առավել քիչ դժգոհությամբ, քան թե թաքուն պարծանքով։ Ծերանում ենք բարուշ սևակ, ծերանում ենք սիրելիս, թափարելու ժամ չի մնում, չենք հասցնում ձանձրանալ, քիչ ենք թաղցում մենք անառիդ, շատ ենք տխրում առիթով, քիչ ենք կարդում, շատ ենք գրում, շատ ենք տխրում, քիչ քնում, որովհետև անքնություն բարը դարձել է սոսինց, և ուզում է մեր քրքրված ջղերն իրար կպցնել։ Ծերանում ենք բարուշ սևակ, ծերանում ենք սիրելիս, ծերանում ենք, սակայն կարծես դարձյալ խելքի չենք գալիս, դեռ հիմա էլ զարմանում ենք, դեռ կարող ենք զարմանալ, ժամացույցի սլակները ետ ենք տալիս մտովին, ինչ եթե մեր արդեն չարած նիպրևան ենք աշխարում, անհնարին հաղթանակի ելք ենք ճարում ինչ-որ կերպ, երբ հեմնելի այս աշխարն ենք դեռ չապչոփում ուսալից, Դոն Կիխոտի ոտքեր կոչված նույն կարկինով ծայրամաշ, իսկ երբ մեկը խոր քնի մեջ, մեր երազն է կողքրտում, առաջվա պես, առաջվա պես վեր ենք ցատկում ճչալով, ծերանում ենք բարույս սևակ, սակայն խելքի չենք գալիս։ Thank you.
Ինչ զարբաբիմ, ինչ ատլասիմ, ես ինչ զարիմ գիտիս աջապ, մանիշակի վարդի կարոտ ինչ ձեպյուրիմ, գիտիս աջապ, գիշեր ծերեք սազը ձերի սմենոք արիմ, գիտիս աջապ, կուծնուխը դիմացիմ իմ ուրքի արիմ, գիտիս աջապ, բա ինչպես է դուն չի մացար, խելագարիմ, գիտիս աջապ, երաս տեսա, Սայատնովեն, մոտս եկավ սասը ձերին, հրինը ման վարման գինոս կեջրած թասը ձերին, նստեց անուշ երկեր ասավ, հին կամանչի մասը ձերին, եմպես ասավ, ասես ուներ երկնքի ալ մասը ձերին, ու են երկին որոր շորոր ինչպես հուրի ատլաս ու խաս, երազիս մեջ գոզալ նեկավ, ինքն էլ վարման քաղցր երազ, նազան կարավ, Սայատնովի սիրտը լցրեց միրք ու մուրաս, կանգնեց մնաց դեմքից քաշած ոսկե կարած խասը ձեռին, նայեց Սայատնովեն, ամպի նման տխուր մնաց, ասավ չարենց, ես գոզալից սրտիս մեհին մրմուր մնաց, սիրտս վարվեց մոխիր դարավինքը կրակ ու հուր մնաց, դու էլ նրա գովքը արավոր գա ոսկե խասը ձեռին, Եսպես ասավ Սայատնովեն, ու վեր կացավ որպես գիշեր, գնաց նորից տխուր ու լուր, սիրտը հազար մուրազ ու սեր, երազնանցավ, դու մնացիր, պատկերը կո մնաց լուսե, վեք էլ իմ խեղջ սիրտը մնաց, Սայատնովի սազը ձերի, հենց իմացար, սոված էի, լի սեղանի համա եկա, կիսիտ խոսիլի ուզում, Մոտը դա մի համա եկա, ասի քիսիտ լուսացնիմ, ուրախ ժամի համա եկա, մորացիլ իմ լավ մի տշչետե ինչ բանի համա եկա, դուն մե թակավուրի թագիս, իսիլ հաճուրտի դարումըն, դուն համաշա զարդարացիս դիպայումըն, անգին զարումըն, սիրում բրոլ է շուշայիս, սանդալ է թանք պանջարումըն, էրեսը դոսկե հալիլա, կի մոտ ճամի համա եկա, Իմ աչքի լուս, պարտքտի վրես, լիզուսքի պարտքի տիղ կուտամ, գլուխսքի պարատ կուտամ, մեջիսի կեպուղոսող կուտամ, համաշակուտիս ընգուկամ, իմ ճանսքի մատախ կուտամ, յայնցքի ինգտույ ասպանի, դատաստանի համա եկա, թեկուս աշխարկը սավակվի, կութարի պտվունցկու արվի, ինչ ընդստան, պրանգստան, Կու նմանըդ ունցք ու ճարվի, ես ճրատ արսայատնով են, աղաչում է ուղջ աշխարին, թողի հալապն ու հիրացա, հիմոտ շամի համա եկա։ Կուզեմ հիմի զուրն եմ պչի, հարպած ալին մինչ է բեկուց, ամեն մարդ ու ընկերելին, ու բաց ալին մինչ է բեկուց, Վայտոն նստած անցնեմ կուչով, բատուհանից վրես նայես, էշ խտանքուն սիրտը սնգնի ու լացը լի մինչև եկուց։ Հելքս կամուն հովին տված, էրթամ ընգնիմ դուքան ու բաղ, ընկերների սուպրին գինի ու հացը լի մինչև եկուց։ Էրթամ ուրիշ գոզալների գիրկը դնեմ գլուխը ս հարպած լիմ, մինչ է վեկուց։
Հիշում եմ դեմքը քո ծեր, մայրի Մանուշու անգի, լույս խորշումներու գծեր, մայրի Մանուշու անգի, անստած ես անդեմ ու կանաչած թթենին դեմքից տվերը գծել, մայրի Մանուշու անգին, նստել ես լուր ու տխուր, հին օրերն ես հիշում այն, որ եկել են ու անցել, մայրի Մանուշու անգին, և հիշում ես կովորդում, ուր հերացել է վաղուց, ուր է արդյոք հերացել, մայրի Մանուշու անգին, ուր է արդյոք նա հիմա, ողջ է արդյոք թե մերաց, և ինչ դռներ է ծեծել, մայրի Մանուշու անգին, և երբ օգնած է եղել, և երբ խապվել է սիրուց, ում գրկում է հեծեցել, մայրի Մանուշու անգին, մտորում ես դու տխուր, և օրում է թթենին, տխրությունը քո անձիր, մայրի Մանուշ ու անգին, և արցունքներ դառնաղի, ահանգնում են մեկ-մեկ, քո ձեռքերի վրա ծեր, մայրի Մանուշ ու անգին. Չդարձնեն ինձ իմ դահիճը, դու ինձ փրկիր մայրի, ես ինչ անեմ մայրի, որ ահագ բախտի հարցերը, մոռանան իմ հասցեները, ես ինչ անեմ մայրի, դու ինձ միայն Ճանապարհ
Հինավորց մի զրույց, թե մի տղա մի ամորիկ սիրում էր մի աղջկա։ Աղջիկն ասավ ինձ, բնավ դու չես սիրում, թե չէ գնա, գնա մորդ սիրտը բեր։ Տղան մոլոր գլխի կոր քայլ առավ, լացեց, աղջկա մոտ ետ դարավ։ Երբ նա տեսավ, զայրացավ, էլ չերևես շեմքիս ասավ, մինչև սիրտը չբերես։ Տղան գնաց և որսաց սարի այծյամ, սիրտը հանեց բերեց տվեց աղջկան։ Երբ նա տեսավ, զայրացավ, կորիր աչքես, թե հարազած սիրտը չբերես։ Տղան գնաց, մորնը սպանեց, երբ վազկը դար սիրտը ձեռքին, ոտքը սահեց ընկավ վար, և սիրտը մոր ասավ տխուր, լացակմած, վայ խեղճ տղաս, ոչ մի տեղդ չցավաց։ Ես այս երեկո նաև նվիրում եմ իմ դստերը, որովհետև այսօր նրա տարեդարձն է, իմ մանանիս տարեդարձն է, Մարիամիս, որի անունը Տիրամոր անունն ենք դրել։ Այս աշխարում երեք հոգու եմ ամենից շատ կապված ու ամենից շատ սիրում, Սողոմոնը, Նարեկն ու Մարիամը, և իրենք էլ կարծում եմ ինձ են ամենից շատ սիրում, Սողոմոնը, Նարեկն ու Մարիամը։ Ես շնորհակալ եմ իրենց ամեն ինչի համար, որ ունեմ, որ երջանիկ եմ, բոլորիդ համար նույն երջանկությունն եմ ցանկանում մայրական, ոչ մեկդ անժամանակ չհեռանաք մեր ընտանիքներից, սիրելի մայրեր, եղեք ձեր երեխաների կողքին երկար, և վայլեք նրանց երջանկությունը, դուք արժանի եք դրան, հայ մայրեր։ Ես ուզում եմ այսօր մի գեղեցիկ ստեղծագործություն նվիրել բոլոր զավակներին, աղջկաս, որի տարեդարձն է, տղայիս, մեր երիտասարդներին։ Սա համաշխարհային գլուխգործոց է, թե Ավետիք Իսահակյանը ոչ մի ստեղծագործություն չգրեր և միայն այս կտակը գրեր, նա կլիներ համաշխարհային մեծության բանաստեղծ, և այս կտակը թող լինի խորուրդ կտակ, չգիտեմ, ինչ-որ մի բառեր, որոնք բոլորիս համար շատ կարևոր կլինեն մեր կյանքում։ Սիրուն մանկիկ, ես գնում եմ, դու գալիս ես այս աշխարհ, ճշմարիտ ես փորձով գիտեմ, ու խոսքերս մի մոռնար, կյանքն է ամպի փախչող ստվեր, վարկյանն է միշտ իրական, բախտի կռանը կամքն է թեև, բայց դիպվածն է տիրական, զգացմունքն է գեր իշխանը, խելքը նրա լոգ ծառան, բայց դու խելքդ վրա պահիր, ինչպես պողպատ կուր վահան, մի հավատար ստվերներին, հենվիր միայն քեզ վրա, ատելու չափ սիրիր մարդկանց, բայց լավություն միշտ արա, և լայն օրում թե ընկերներ, թե բարեկամ ճանաչիր, իսկ նեղ օրում ընկերների ոչ որոնիր, ոչ կանչիր։ Խաղերով լի այս աշխարում, խաղդ եթե տանուլ տաս, զվարդ եղիր, և այդպիսով բախտի վրա կխնդաս, անվախ ու վեղ ղեկդ վարե, անծանոթին դեմ դիմի, անզղջալի առաջ գնա, ինչ լինում է թող լինի, լսիր տղաս, ինձ կթաղես, անհայտ մի տեղ աննշան,
Ուրչի մանան մարդիկ, չգան, շիրմիս կարը կողանան։
Zarmanali hai. Zarmanali hai. Papa turca hai. Haira rusa hai. Tu franca hai. Zarmanali hai. Sasunum zambats. Beirutum aprat ce mi-ațtum merat zarmanali hai. Zarmanali hai. Iedesiați haira ștarakți mai. Mi hairenic cu biurbena cavairuț în îndavair. Mi hairenic cu hazar tășnami, hazar jartarar. Zarmanali hai. Tăgat sevanum. Torat Tehranum, torat Milanum. Coser mă băbuț că ești ascanum. Arranț paputat hairena can hoch. Mai reni lezu arranț hairu mai. Zarmanali hai. Vor vorbe siure irtună galis. Որպես տուրիստ իր տան մեջ ման գալիս եւ իդ գնում տուն որ միս է կոչվում Հալեփ կամ Շանհայ Զարմանալի հայ որ հող է ասում ապարաշկարին Սար է անվանում սարին նկարին Հրթիրի դարում իր հույսը դրած կռունկի ճամփին Արաքս է ասում գետի մի ափին Քարտեզը կոչում երկիր հող ու քար Եվ կյանք անվանում իր տարապանքը, Եվ դեռ ասում են, ինչ խորամանք է, Եվ դեռ ասում են, ինչ ճարպիկն է, հա, Զարմանալի հայ, զարմանալի հայ։ Շնորհակալ եմ բոլոր զարմանալի հայերին, որ այսքան դիմացան, որտեղ պոեզիա լսել ինձ թվում էր շատ ավելի բարդ բան է։ Բայց ես մի քանի շնորհակալություններ պետք է ասեմ անպայման, որովհետև չեմ ուզում երեկոն այդպես ավարտվի, մի փոքր բաժին է մնացել մեզ։ Ես ուզում եմ անպայման շնորհակալություն հայտնել մի հաստատության կամ մի դահլիճի կամ մի սրահի կամ մի շենքի, որտեղ ես զգում եմ ինչպես իմ տանը։ Դրա համար էլ ես ընտրել եմ Իրանահայ միությունը Լոս Անջելեսի, որոնց ուզում եմ խորին շնորհակալությունս հայտնել, որոնք սիրահոժար ես դահլիճը տրամադրեցին ինձ, որոնց ես շատ եմ սիրում և իրենք էլ ինձ են սիրում, ես իրենց նվիրյալ դուստրը կլինեմ, մինչև կյանքիս վերջ խոստանում եմ ձեզ, Իրանահայ միության խնամակալ մարմին և բոլոր անդամներ։ Ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել AABC հեռուստակայանին, տնօրեն Վրեժա Աղայանյանին, որ շտապում էր և գնաց, և գիտեմ, որ ինձ համար էլ մի գեղեցիկ բան էր պատրաստել, իմ լավ բարեկամն է ու լավ ընկերը, շնորհակալ եմ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ ընկերներին, որոնք առաջի վարկյանից կողքիս եղան, ամենա վերջի կորուստը իմ ճանաչած մարդկանցից մոր, ունեցել է, ունեցավ իմ ընկերուհին Արփին։ Արփի ջան, չեմ գտնում քեզ, գիտեմ, որ շատ ուզված ես, վերջերս մայրիկի հրաժեշտ ենք տվել, ուզում եմ շնորհակալություն հայտնել Արփի և Հակոբ Քեստենյաններին, որ կանգնեցին իմ կողքին, ուզում եմ շնորհակալություն հայտնել Մովսես և Անահիտ Խաղոյաններին, որոնք էլի հայ ընտանիքի ինձ համար պատվարժան կերպարներ են, Անի Սիմոնյանին եմ ուզում շնորհակալություն հայտնել, որ մեծապես կողքիս է, Հովիկ Փաշյանին, որ իր մորը շատ է սիրում, Վրժկուի Նադիա Սիմոնյանին, մեր գեղեցկուհուն էստեղ նստած է, Նադիա ջան, շնորհակալ եմ, դուք եւս ինձ հովանավորեցիք։ Երևան Printing հաստատությանը, Սարգիս Թոփալյան, ամենահամեստ տեղում նստել են, ինքը միշտ այդպես է, չի սիրում շատ աչքի ընկնել։ Elegant Body Shop հաստատությունը, Գառնիկ Վարդանյանը, ես նրան իմ հարազատ եղբայրն եմ համարում, ինչպես ուզում եք մտածեք, դա այդպես է, շնորհակալ եմ սիրելի Գառնիկ, գիտեմ դահլիճում ես։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Արբաթ Բանկետ Հոլին, որ միշտ մեր կողքին է եղել, և այսօրվա լավագույն հանդիսատեսը Սաթոն է, ուզում եմ անկեղծ ասեմ Նիկողոսյան Սարգիսը, այնպես է լսում պոեզիա, որ ես երջանկանում եմ դրան, Սարգիս ջան, միշտ շնորհակալ եմ քեզ, դու միշտ կանգնած ես մեր կողքին, ծափարենք նաև մեր սիրելի Սարգիսին։ Իմ լավագույն բժիշկը Դավիթ Դավթյանը, որ և որպես հովանավոր է կողքիս կանգնած, Եվ ինձ տվել է ջահելություն, երջանկություն, առողջություն։ Ես շնորհակալ եմ միշտ Դավիթ Դավթյանին։ Իմ սիրելի Ռիմա Գևորգյան, գիտեմ, որ դահլիճում ես, լավ տեղ չգտար, մի քիչ ուշացել էիր, մոլորակ շաբաթաթերթ։ Ռիմա ջան, շնորհակալ եմ քեզ։ Եվ իհարկե Սարգի Մուրադյանին, հայկական հեռուստատեսության մեր նահապետին, իմ լավ ընկեր ռեժիսոր Վահե Խաչատրյանին, Վարդան և Արմինե Կարապետյաններին, երկուսն էլ դահլիճում են իրենց սիրելի մայրերի հետ, շնորհակալ եմ ձեզ, Արամ Ֆահրադյանը և իր որդին Վաչե Ֆահրադյանը, որ տարապեց մեր ձեռքին այս բոլոր երաժշտություն և ամեն ինչ ասում եք Վաչեն է անում, համայնապատկեր գրական հանդես, Սարո Գյումրեցի, չգիտեմ, էստեղ է թե ոչ, մի քիչ վատարող չէ, աղոթենք նրա առողջության համար,
Հայեն բարեգործական միություն Նշան Աճեմյան, Միացյալ Հայ երիտասարդները այսօր խմբով կանգնած են իմ կողքին, իմ սիրելի երեխաները, եւ մարտի 23-ին նրանց հեռուստամարաթոնն է, այսինքն վաղը չէ մյուս օրը, մասնակցեք, օգնեք մեր երեխաներին. Եվ իհարկե իմ մյուս եղբայրը, Մկրտիչ Բաբայանը, Ջակփաթ հագուստի կենտրոն, խնդրում եմ նրան էլ ծափահարեն, եթե ինչ-որ մեկի մոռացել եմ, թող ներող լինեն, որտեղ բոլորից շատ եմ սիրում, այստեղ եմ իմ հոգուն ամենահարազատ երկու հոգևոր մեր հայրերը, Տեր Մամփրեն, Տեր Հովսեփը, որոնց մեծապես խոնարհվում եմ իրենց առաջ, նրանք իմ կողքին են եղել բոլոր իմ դժվար պահերին, շնորհակալ եմ ձեզ։ Եվ իհարկե դահլիճում եմ մեծանուն դերասանուհի Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստուհի պետական մրցանակի դափնեկիր Վիոլետա Գևորգյանը, որը իմ հոգևոր մայրն է, եւ ես իրեն շատ-շատ եմ սիրում ու գնահատում, եւ էլի շատ ու շատ արժեքավոր մարդիկ, մայրեր, հայրեր, որոնց այս համերգի ընթացքում մի բառ չի ասվել հոր մասին, մենք հպարտ ենք ձեզնով, մեր տան սյունն եք դուք, մեր պահապանը եւ մեր պաշտպանը, սիրելի հայրեր, շնորհակալ եմ։ Հայրենասիրական բաժնով պետք է ավարտին մոտեցնեմ ծրագիրը, որովհետեւ ես այս համայնք մտա, դե պարզ է, եկել ես Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ինչ են սպասում մարդիկ ձեզնից, այս պոեզիայի գանձարանը, որ ես այսօր ձեզ ներկայացրի, ամեն օր չեմ կարող ամենտեղ ներկայացնել, գնում ես միտեղ, չգիտեմ, մի հավաք է ասենք, թե սիթին է կազմակերպել կամ իրանահայմություն, ինչ են ուզում քեզնից, երկու բանաստեղծություն պարզ է, պիտի հայրենասիրական կարդաս, բայց այս գոհարները մոռացվում են, դրա համար որոշեցի այս երեկոն անել, որ մեզ հետ տանենք սրանք, որ ապրենք մեր արևմտահայ ու արևելահայ գլուխ գործոցներով, որոնք մեր հոգևոր ամենաքաղցր սնունդն ու ծաղիկներն են։ Մենք խուլ ենք կիսով, ամեն մի նոր ձայն թեև շուտ լսում, բայց անկարող ենք ետևից գնալ։ Մեր ականջներում հայոց պատմության քաոսն է խշում, փնտրելով խոսքեր դառնալու հնար։ Մենք կաղ ենք կիսով, քանզի ուր էլ մեր մի ոտքը դնենք, Սիրիավազին, Փարիզի Մայթին, Նեգոսի Ափին, մեր մյուս ոտքը խրված է Մասիս Լերանդյունի մեջ, և մենք չենք քայլում, մենք տեղ չենք հասնում, գծում ենք միայն մեր պանդխտության շրջակիցն անել, Մասիսի շուրջն ենք պտտվում անվերջ, մենք գույր ենք կիսով, միշտ թաց է եղել մեր աչքնարցունքից, և աղոտ ենք մենք տեսնում անկատար, մի ձեռքով ենք մենք կառուցել միայն, ստիպել են զենք բռնել մյուսով, պատերազմ էր մեր հողում անդադար, մենք համր ենք կիսով, քանի անգամ ենք կտրել մեր լեզուն, մեր մտածածը չասելու համար, որ չուրախանանք մեր ուրախությամբ, չհպարտանանք մեր հպարտությամբ ու չսքանք մեր զոհերն անհամար։ Արայի պես ենք մենք սիրահարվում, մեզ թվում է միշտ թե սիրով տարված մեր հողն ենք լքում, և վախենում ենք նոր Շամիրամից, կես ուղեղով ենք աշխարհն ընկալում, մթակները կես նանեցքից, ցավից, մենք կես ենք մենք, չլինեինք կես, հայ կլինեինք, և ոչ թուրքահայ, կամ արաբահայ, կամ ֆրանսահայ, իսկ վաղնաստղահայ, և կամ թուսնահայ, կես ենք երկճեղքված, կիսված, երկգագատ, մեր խորհրդանիշ Սուրբ Լեռան նման, բայց վկա ճեղքված Մասիս Լեռը մեր, վկա մեր կեսը զոհված Տեր Զորում, և այն կեսը, որ ես եմ, դու և նա, մենք կմիանանք, մենք կամբողջանանք, կգտնենք մի օր լրիվ դառնալու հնարն անհնար։ Այս 20 տարիս հուշտոցի Հայաստանում բանաստեղծությունը կարդմեի են իշխանության օրոք, որոնք չէի սիրում, 20 տարի դա արտասանմեի ուրիշ կերպ, հիմա ուրիշ կերպ է հնչում ես բանաստեղծությունը։ Շնորհակալ եմ շատ, խոնարհումս բոլոր ծաղիկ նվիրողներին ինձ, և այսօր հիմա ուրիշ կերպ եմ զգում այս բանաստեղծությունը, ու այսպես բոլորս էլ ուրիշ կերպ ենք զգում, որտեղ մեծ զարթոնքի ակնկալիքներ ունենք մեր պաշտելի հայրենիքից, գեցե հայ ժողովուրդը, գեցե Մայր Հայաստանը, գեցե Սփյուռքում ապրող հայ ժողովուրդը, որ դուք եք, գեցեք դուք։
Հայաստանում։ Այստեղ ամեն գագաթ ու ձոր արձագանք է տալիս հզոր եւ քո խոսքը հեռու տանում։ Թե բարի են խոսքերը քո, հայոց լեռներն ակնածանքով կխոնարհվեն քո դեմ լրին, բաշը կսած քո ոտքերին։ Իսկ թե չար են լեռները մեր, հրաբխի բներն անմեր, որ լռել են, բայց չեն հանգել, քեզ լավայով կարձագանք են, որ լեռները քշում տանում, զգուշ խոսիր Հայաստանում, զգուշ քայլիր Հայաստանում, նեղ են ճամփեքը լեռնական, երկու հոգու տեղ չեն անում, թե դեմ դիմացի են մեզ հանկարծ, թե բարեկամ ես ու ընկեր անց կկենակ իրար գրկած, թե դավով ես այստեղ ընկել, կգլորվես ժայռերի ցած, ով եղավ քո գալուվը կան, գնալը դով է իմանում, նեղ են ճամփեքը լեռնական, զգուշ քայլիր Հայաստանում, զգուշ գործիր Հայաստանում, մենք գահ ու թաք չենք ունեցել, և արքա է ամեն մի հայ, զորք ու բանակ չենք ունեցել, և սպա է ամեն մի հայ, ամեն մի հայ լեռան մի կերպ, ամեն մի հայ ուրույն մի կերպ, ամեն մի հայ մի Հայաստան, բաժան բաժան անմիաբան, զատված, հատված, և սակայն մի, երբ սպառում է թշնամին, մեր դարավոր անմահ երթին, և այս ժայռին թառած բերդին, որ հայրենիք ենք անվանել, զգուշ գործիր Հայաստանում։ Ես մի խաղից դուրս քայլ եմ որոշել, սա ոչ ռեժիսորը գիտի, ոչ օպերատորը, բայց ես չեմ կարող չխնդրել, որ իմ լավ ընկերը չի երգի այն երգը, որ ես բոլոր երգերի մեջ շատ եմ սիրում, երբ հայրենիքի մասին է խոսքը, տեսեք, հայրենիքի մասին կարող ես գոռալ, ճչալ և շշուկով ասել, որ ես քեզ սիրում եմ, իմ ժողովուրդ կամ հայրենիք, այս երգը, երբ ես առաջին անգամ լսեցի, հասկացա, որ շշուկով կարելի է սիրել ու երգել։ Եվ այդ երգը խնդրել եմ, որ այսօր երգի ռազմիկը, և նրա նվագակցի Ալբերտ Բլբուլյանը, որ այս երեկո ամբողջ երեկո ծառայեց մեզ, ես դեռ կհասցնեմ շնորհակալություն հայտնել իմ ընկերներին, բայց ես ուզում եմ, որ այս կռունկը խնդրեմ իմ ընկերները այսօր կատարեն։ Սա չքնաղագույն երգ է, եկեք վայելենք Ռազմիկ Մանսուրյանի կատարմամբ։ Ծրագրից դուրս։ Oh, I should not have known.
մեր անձը կարող եկավ Ինչո՞ւ լավ է ստին ենք ծառայ մրոնե ջան։ Շնորհակալություն բոլորիս։ Շնորհակալություն ձեզ։ Ինձ ասում էին ավելի մեծ դահլիճ ընտրի, որովհետև կարող է այդպես լինել, շատ աշխատանք չենք տարել, որ շատ մեծ էսպես գովազդներ լինել, ուզում էի անպայման հատկապես նրանք կան, ովքեր սիրում են հայ քնարերգություն։ Եվ այդպես էլ եղավ, այսպիսի հանդիսատեսի չգիտեմ, կյանքում մեկ էլ կգտնեմ, շնորհակալ եմ ձեզ, խոնարհվում եմ ձեր առաջ, շնորհակալ եմ, որ այսպես սիրում եք հայ իրականությունը, ու այսօրվանից ավելի եք սիրելու, գիտեմ։ Փոքր դահլիճում, այսքան գեղեցիկ, այսքան հաճելի օր, եթե իմանաք, թե դուք ինչ, որտեղ հիմա գիտեմ, որ վերջանա, պիտի լավ-լավ բաներ լսեմ ձեզնից, ուզում եմ բարձրաձայն ասել, եթե իմանաք, թե դուք իմ սրտում ինչ եք թողել այսօր, չեք հավատա, ոչինչ չեմ ուզում այլևս, ոչ միլիարդներ կուզենայի ունենալ, ոչ չգիտեմ ինչ էր կուզենայի ձեզ նման, ինձ հարազատ, ինձ սիրող, ամեն մի շարժմանս վրա անհանգստացող, որ իթե հանկարծ ոտքս մի քիչ էմպես չի զգում էի դահլիճը ինչ է լինում, այդ ձեզ եմ ուզում ունենալ, ես ձեզ պաշտում եմ, շնորհակալ եմ, խոնարհվում եմ ձեր առաջ։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում։ Պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք միայն մենք Արարատ ունենք։ Եվ որ այստեղ է բարձրիկ Սևանում երկինք իր ճիշտ պատճենը հանում։ Պարզապես Դավիթն այստեղ է գրվել, պարզապես Նարեկն այստեղ է գրվել։ Պարզապես գիտենք ժառից վանք կերտել, քարի չինել ձուկ մարդ սարքել կավից, ուսուցման համար և աշակերտել գեղեցկին, բարում, վսեմին, լավին, մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, պարզապես մեր բախտն ուրիշ է եղել, պարզապես շատ ենք մենք արյուն եղել, պարզապես մենք մեր դարավոր կյանքում, երբ շատ ենք եղել ու եղել կանգուն, դարձյալ չենք ճնշել մեկ ուրիշ ազգի, ոչ ոք չի տուժել զարկից մեր բասկի, եթե տիրել ենք ձիրքերով միայն, եթե գերել ենք երկերով միայն, ու եթե ճնշել վերքերով միայն, իսկ եթե ստիպված մեր հողն ենք թողել, ուր էլ որ եղել, որտեղ էլ հասել, ճանացել ենք միշտ ամենքի համար, շինել ենք կամուրջ, կապել ենք կամար, ամենուր հերկել, հասցրել բերքեր, ամենքին տվել միտք, առած, երկեր, պահպանել նրանց հոգևոր ծրտից, ամենուր թողել մեր աչքի ծոլանք, մեր հոգուց մասունք ու նշխար ծրտից,
Մենք քիչ ենք այո, բայց կոչվում ենք հայ։ Գիտենք դեռ չանցած վերքերից տնքալ, բայց նոր խնդությամբ ցնցալ ու հրճվել, գիտենք թշնամու կողը մխրճվել ու բարեկամին դառնալ աջակից, դուրս գալ մեզ արված բարության տակից մեկի փոխարեն տաս հատուցելով։ Հոգուտ արդարի և արեգակի, գիտենք հվիարկել մեր կյանքով նաև, իսկ եթե ցանկան մեզ բռնի վառել, մենք գիտենք մխալ և կրակ մարել, իսկ եթե պետք է խավարը ցրել, գիտենք մոխրանալ որպես վարկերոն, և գիտենք նաև մեզ կրքոց սիրել, բայց ուրիշներին միշտ էլ հարգելով։ Մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում, և ինչու պիտի չհպարտանանք, կանք պիտի լինենք, երբ դեռ շատանանք։ Հազիվող բանվակ, լացակումած լարն եմ սիրում, արնանման ծաղիքների ու վարդերի բույր վարման, ուն այրյան աղջիքների հեզաճկուն բարն եմ սիրում, սիրում եմ մեր երկինքը մուկ, ջրերը ջինչ, լիջը լուսե, արևն ամրան ու ձմերվա վիշապած այն բուքը վսեմ, մտնում կորած խրճիտների անյուրընկալ պատերը սև, ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում, ուր էլ լինեմ չեմ մորանա ես ողբած այն երկերը մեր, չեմ մորանա աղոտք դարձած երկաթագիր գրքերը մեր, ինչքան էլ սուր սիրտս խոցեն արյունական վերքերը մեր, էլ ես որբ ու առնաբար իմ Հայաստանի արն եմ սիրում, իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, նարեկացու քուչակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխար անցիր, Արարատի նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս պարքի ճամփա, ես իմ մասի սարն եմ սիրում։ Կարող էի դեռ կես ժամ էլ ձեզ համար կարդալ, բայց գիտեմ հոգնեցինք, Աստված ձեզ պահապանի։ Չեմ կարող իմ խորին շնորհակալությունը չհայտնել քեզ, իմ շատ սիրելի վաղեմի բարեկամ, դուստր, ընկերուհի, ընկեր, բոլոր երեկոները այսպես են անցել, այսպես ջեր, տակ, սրտաբուխ, դու բեմից ես սիրտդ նվիրել մարդկանց, մարդիկ էլ դահլիճից, դա ես շատ լավ գիտեմ, ինքը փորձ ունեմ դրա, դու գրավել ես բոլորի սրտերը, հոգիները, ուրիջան, քեզ մաղթում եմ միայն առողջություն, միայն բարեկեցություն, բալիկներիդ չտեսնված բախտ, որ դու և Սողոմոնը միշտ ուրախ ու երջանիկ լինեք։ Ես մոտավորապես 40 տարվա արդեն ժողովրդական դերասանուհի եմ, պետական մրցանակի դափնեկիր, ես իրավունք եմ վերապահում քեզ շնորհելու ժողովրդական կողմից։ Վաղոց, սրանից հետո, եթե ես կեզ հայտարարելիս, լինեմ իրասեմ Հայաստանի ժողովրդական դերասան, այդ
պետական մրցանակի դափնեկիր Նունե Ավետիսյան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, եւ քանի դեռ դահլիճում եք ու սա նվիրել եմ մայրերին այս երեկոն։ Եկեք ավարտեմ մեր մայրերի ամենասիրած ստեղծագործությամբ, թողեք դա էլ կարդամ, որտեվ դա չկարդամ, պիտի գնային զանգին, բա ինչու չասաց իր այդ գործը։ Ալբերտ ջան, ուր ես? Ալբերտը ուր է? Ավարտենք, Ալբերտ, ես ու դու պիտի ավարտենք։ Այս ձեռքերը, մոր ձեռքերը, հինավուրց ու նոր ձեռքերը, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, պսակվելիս ոնց են պարել այս ձեռքերը, ինչ տազանքով, երազանքով, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, լույսը մինչև լույս չեն մարել այս ձեռքերը, առաջնեքն էր, որ ծնվել, նրա արդար կաթով սնվել, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, երկինք պարզված սյուն են դարել այս ձեռքերը, որ չփլվի իր սյունը, որդին կրվից դառնա տունը, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, զրկանք է, հոգս են արել այս ձեռքերը, ծով լրությամբ, համբերությամբ, ինչեր ասես, որ չեն արել այս ձեռքերը, մինչև տատի ձեռք են դարել այս ձեռքերը, այս ձեռքերը ուժը հատած, բայց թորան են նոր ուժ գտած, քար են շրջել, սար են շարժել այս ձեռքերը, ինչեր, ինչեր, ինչեր չարժել այս ձեռքերը, նուրբ ձեռքերը, սուրբ ձեռքերը, եկեք այսօր մենք համբուրենք որդիաբար, մեզ աշխարհում սնաց, սնաց, մեզ աշխարհում շահած, պահած, մեզնից երբեք չկշտացած, փոշի սրբող, լված կանող, անվերջ դատող, անվերջ բանող այս ձեռքերը, թող որ ճաքած ու կոշտացած, բայց մեզ համար մետաքսի պես խաս ձեռքերը։ Ողջույն, ողջույն, սիրելի ժողովուրդ, ինչպես է տրամադրությունը, ծափահարել խնդրում եմ երկուս մեկ անգամ էլ Նունե Ավետիսյանի համար, ասենք Նունեին հիմա մենք չունենք, աշխարհում չկա Նունե հիմա, Նունեին ես ճիշտ իմ քրոջ պես սիրում հարգում եմ, և միշտ իմ կողքին է եղել, և ես էլ փոխադարձը միշտ իմ կողքին եմ եղել։ Ես ուզում եմ փաստորեն շնորհակալություն հայտնեմ քեզանից Նունե ջան, ես անցյալ անգամ, որ այսպեսի մի գեղեցիկ փայլուն երեկո եմ մասնակցել, հենց անցյալ տարի էր, կարծում եմ, հենց այս ահլիճում հենց քո երեկոն էր, և ամեն տարի այս միջոցառումը ավելի լավանում է, ավելի, գիտեք, այսպեսի որակով երեկո ես չեմ եղել, ինչ ասեմ, և շատ շնորհակալ եմ, որ այս երեկոն նվիրել ես մայրերին, մենք մի քանի շաբաթ առաջ տոնեցինք կանանց համաշխարային տոնը, օրը, և մի երկու ամսից, մայիս ամսին տոնելու ենք մայրերի տոնը, ուզում եմ բոլորի տոնը շնորհավորեմ նախապես մայրերի տոնը, և նշեցիր, որ տղամարդիկ էլ կան, և տղամարդիկ էլ ընտանիքների սյուն ունեն, այո, բայց մենք ուրախ ենք այն ժամանակ, որ մեր մայրերն են ուրախ, այս անգլերենով ասում են happy wife, happy life, այսինքն ուրախ կին, ուրախ կյանք, և դա շատ ճիշտ խոսք է, և մայրը այսօր իմ մայրս այստեղ է, մայրիկս, իմ զոնքաչս, որ ճիշտ իմ մայրիկս նման սիրում հարգում այստեղ է, Արմինեն իմ մեր երեխաների մայրը այստեղ է, բոլորը այստեղ է, և նշեմ, որ տղամարդկանցից է իր ասում, իմ աներս այստեղ այս երեկո, նաև իր ծնունդ ունենք ես գիշեր նշում այս դահլիճում, մենք իր ծնունդ ունենք, բայց մենք նշում ենք այս դահլիճում, որտեղ մենք այդքան քեզ սիրում հարգում, որ պետք է այս գիշեր այստեղ լինեինք, Մելիք Աղադարյանը, և ունեմ քո համար այս անգլերենով commendation են ասում, բայց գնահատանիշ, գովասանագիր, ինչ ուզում ենք անունը դնենք, այդուք հայկական անուն թարգմանություն չունի այս բառը, բայց presented to Նունե Ավետիսյան 22nd anniversary in recognition of ABC TV, in recognition of
celebrating your 22nd anniversary with Barev Television. Your passion and dedication in the entertainment industry is greatly appreciated. On behalf of the city of Glendale, I wish you continued success on all future endeavors. Այսի ստորագրվել է բարոն Վրեժ Ալաջանյանի կողմից, ինքն էր բերել, բայց դժվար խորհուրդ է դեր գնալ. Ես շնորհավորում եմ քեզ, Բարև ծրագրին և բոլորին, որ այստեղ ներկայ և քաջալերում եք մեր ունեին, և ես անձամբ քեզ շնորհակալ եմ Վրեժան, շնորհակալ եմ բոլորին. Եկեք, քանի որ ասացի, որ ես իմ ընկերներին ինչ ասացի, ասացի ընկերներիս, որ ես մինչև կյանքիս վերջ իրենց պիտի ծառայեմ. Միշտ եմ ծառայել եմ, բայց հիմա շատ եմ իրենց այսօր սիրում, որտեղ իրենք զինվորի նման կանգնեցին ես երեկոյի իմ կողքին, ես տղաները այնքան ինձ տվեցին այդ ուժը, որ ես ամեն ընդեղ մտնելուց ավելի լավ վերադառնամ դեպի ձեզ. Ես ուզում եմ կանչել նրանց վեմ, ով մնացել է, կարծում եմ բոլորն են այստեղ, բայց եկեք գնահատենք նրանց, իմ լավ ընկերներին, ձեր սիրելի արվեստագետներին. Ռազմիկ Մանսուրյան, Mr. X, Հովանես Շահբազյան, Հրաչյան Մխիթարյան, Աննա Բոյրազյան, Ռուբեն Հարությունյան, բարձրացեք բեմ, խնդրում եմ, սա ձեր բեմն է, Հովանես Մեղրիկյան, Ալբերտ Բլբուլյան, Ավետիք Հարությունյան, Ավո ջան, պիտի բարձրանաս բեմ, որտև այդ ֆիլմը դու ես պատրաստել, որ հիշատակա մնալում էր երեխաներին, որոնց մայրերը զարդարեցին ես ֆիլմը, և իհարկե Վաչեն Պահրադյան, որ պատրաստեց և ֆիլմը, և այս երեկոյ մեզ մեծապես ծառայեց, և ամենից շատ բեմ չսիրող մեկին եմ տանջելու, կգա, կգա, չիգա, չգիտեմ, Սողոմոն Ավետիսյան, ուր է Սողոմոն ջան, գնաց, չէ, ես գիտեմ, ու ոչ մեկին չեմ մոռացել, կարծում եմ, այս տղաներին շատ սիրում եմ, կանգնացեք օֆիս Mr. X-ը, մարտի 29-ին իր մենահամերն է Ալեքս թատրոնում. Նույն ոգևորությամբ խնդրում եմ եկեք մասնակցել այդ համերգին։ Տեսակ ինչ գեղեցիկ երգ ձեզ նվիրեց և բոլոր ինչ երգեր ու ստեղծագործություններ նվիրեցին։ Շնորհակալ ենք։ Այո, եվ իհարկե ավարտին կանչում ենք այս համերգի կամ այս ամբողջ հրաշքի իրականացման գլխավոր մեղավորին։ Ինձ համար այդպես է, ճակերտների մեջ եմ ասում, եթե չլիներ ինձ համար իմ ամենասիրելի բարեկամներից մեկը այս քաղաքում, այս աշխարհում և ընդհանրապես, ես երևի շատ բաներ կամաչեի, կամ չեի անի, կամ ետ կմնայի, նա ինձ շատ է առաջ մղել, նա ինձ գնահատող բացառիկ անհատ է, ես նրան հարգում եմ մեծապես և իր քույրն եմ համարում իրեն, Թոմիկ Ալեքսանյանին, ուզում եմ ծափահարել, Թոմիկ ջան, շնորհակալ եմ քեզ, և ամբողջ անձնակազմին, որ ծառայեցին մեզ այսօր, համեցիք, շնորհակալ եմ բոլոր ծաղիկների համար, դուք ինքներդ ծաղիկ էիք, ծաղիկ պետք չէ այսօր բերեմ, դուք արդեն զարդերն էիք ես դահլիճին, երջանիկ երեք, սիրելի մայրեր, ապրեք միշտ ուրախ, և մենք է ձեզ ծառայենք, ինչքան կարող ենք, շնորհակալ ենք ձեզ, հաջողություն, բարի գիշեր, ամենայն բարի. Մեր հույսի դուրն է մայրս, մեր տանը մատուրն է մայրս, մեր օրոլոցն է մայրս, մեր տան ամրոցն է մայրս, մեր հերն ու մերն է մայրս, մեր ճորտն ու դերն է մայրս, մեր տան անշուքն է մայրս, մեր վեհաշուքն է մայրս, մեր տան անտունն է մայրս, մեր արսվանդունն է մայրս, մեր տան ծառան է մայրս, մեր տան արքան է մայրս, մեր տան անճարն է մայրս, մեր դեղ ու ճարն է մայրս, մեր տան աղբյուրն է մայրս, մեր ծարավ քույրն է մայրս,
մեր տան ճրակն է մայրս, մեր արեգակն է մայրս, մայրս մեր հացն է մայրս, մեր տան աստված է մայրս. Անեմ գանձերը հայոց լերները, շախտան բոլորը մորս պետքի տակ, ախելի քիչ, ախ քիչ է, շախտան մարգարիտ նամայն ձորի, ծանիքների հետ մորս պետքի տակ, ախելի քիչ է, ախ քիչ է, ծածվեր են բոլոր հիրեն աստխերի, զուր կաչկերիս է ձգեն ոտքի տակ, մորս ոտքի տակ, ախ քիչ է. Եվ թե գուսանեմ իմ սիրտը բարի, գարի պես զոհեմ մորս ոտքի տակ, ախելի քիչ է, ախ քիչ է էլի. Լոկմայրն է տերին, խիղճ աշխարի, դարերի կյանքն էլ թե տաս մայրիկիս, աստված իմ քիչ է, չէ, քիչ է. Հազար ճամփով տուն եմ եկել, մեր տան դուրը փակ է մայրիկ, սիրտս ցավից կուչ է եկել, ուշացել եմ կրկի, մայրիկ. Իմ աչքերին մութ է փարվել, մեր տան լույսն է հանգած, մայրիկ, եկել եմ քեզ կրկիս սեղմել, ուշացել եմ նորից, մայրիկ. Եվ կարոտած տուն եմ մտել ու քեզ փնտրել անգին մայրիկ, ցավից հոգիս լաց է եղել, ուշացել եմ ներիր մայրիկ, ներիր մայրիկ, ներիր այն ջերմակի համար, որ տվեցի ես քեզ, աչքերդ փակ, ներիր այն խոսքերի համար, որ չասացի ես քեզ, ներիր անմեղ, ներիր այն մեղքերիս համար, որ քեզ ցավ եմ բերել, ներիր անգին, ներիր իմ ձեռքերի համար, որ քեզ քիչ են գրկել, և ոտքերի համար, որ աշխարհ են շրջել քեզ մոտ, ուշ են եկել, աշխարհներից հոգնած քո աշխարհը կգամ, որ ինձ անվերջ ներեց, ներողամիտ եղիր, որ քեզ վերջին նվեր իմ արցունքը բերեց։